Սեմը Սեդային տարել է տնից։ Մի խոսքով բաժանվել են։ Ինչ։ Ռուբո, եթե իմանամ նեղացրել է Սեդային։ Արեք, չես նկատում, որ վերջերս Սեդային մենակ դու ես նեղացնում։ Ստացվում է, որ Ռուսանը կիմանա Արեքի ու Սեդայի մասին ինչ ա լինելու։ Չգիտեմ, բալես, չգիտեմ ինչ ա լինելու։ Այդքանից հետո պիտի որ գնա, չէ։ Դու պիտի այնպես անես, որ դառնաս առաջվա Ռուսանը, ով ոչ մի բանի մասին տեղյակ չի։ Ես չեմ ուզում, որ Արեգը իմանա, որ ես ամեն ինչի մեջ դու էլ ես մասնակցություն ունեցել աղջիկս։ Արեգ, ես քեզ հիմա խնդրելու եմ, որ գնաս, որովհետև եթե դու չգնաս, Սեդանա գնալու, իսկ ինքը գնալու տեղ չունի։